Արտասահմանյան մամուլում նրան շեփորի կարուզո են անվանում, գործիքի յուրահատուկ խորը հնչողության համար, և շեփորի Պագանինի վիրտուոզ կատարման համար։ Երևանյան միջազգային երաժշտական 6-րդ փառատոնը առաջին օրը ներկայացրեց այս տարի իր հյուրընկալած ամենավառ աստղերից մեկին՝ հրաշալի շեփորահար Սերգեյ Նակարյակովին։ Սերգեյի ներկայությունն այս համերգին խորհրդանշական էր։ Փառատոնի բացման երեկոն նվիրված էր այս գարնանը կյանքից հեռացած կոմպոզիտոր Ալեքսանդր Հարությունյանի հիշատակին։ Հարությունյանի շեփորի կոնցերտը որոշիչ դեր է խաղացել երիտասարդ կատարողի կյանքում, դարձել է անցատոմս մեծ երաժշտության ասպարես։ 10 տարեկանում, գործիքին ծանոթանալուց ընդամենը 1 տարի անց, Նակարյակովը կատարել է հայ կոմպոզիտորի կոնցերտն իր առաջին մեծ համերգին, որից հետո նրան սկսել են հրաշամանուկ կոչել։ Այս երեկո Նակարյակովը հարգանքի տուրքը մատուցեց իր երաժշտական կնքահայրը դարձած կոմպոզիտորին։ Վարպետի հետ երկու հանդիպում եմ ունեցել, 2 տարի առաջ, նրա Հոբելյանի կապակցությամբ և 5 տարի առաջ։ Ցավոք այս տարին նա արդեն մեզ հետ չէ, շատ հիշարժան հանդիպումներ էին ինձ համար, շատ թանկ պահեր։ Նրա կոնցերտը շեփորի համար երբևէ գրված ամենահայտնի ստեղծագործություններից է, և ես այն շատ հաճախ եմ կատարում։ Սերգեյի երկացանքն ընդգրկում է շեփորի համար գրված դասական բոլոր ստեղծագործությունները։ Նա հայտնի է նաև այլ մենակատար գործիքների համար գրված ստեղծագործությունների բազմաթիվ փոխադրությունների կատարումներով։ Երաժիշտը չհեռացավ առանց բիսի։ Հայաստանի պետական ֆիլհարմոնիկի նվագակցությամբ հնչեց հանրահայտ «Արիան» Բախի 3-րդ սյուիտից։ Փառատոնը մեկնարկեց։ Մինչև հոկտեմբերի 20-ը Երևանում 10 համերգ կկայանա աշխարհահռչակ երաժիշտների մասնակցությամբ, այդ թվում Վորոդինի անվան քարյակի, դաշնակահար Անդրեաս Ֆրոլիխի, Միշել Լեգրանի։ Մարիա Հովսեփյան, Հրանտ Մարինոսյան, Սիվիլնետ։